Պաշտպանության հանձնաժողովում քննարկումները այսօրերի բազմաթիվ են, տարբեր օրակարգային հարցեր են քննարկվում։ Դա ինձ հետաքրքիր էր ձեր կարծիքը, թե այս քննարկումները որևէ արդյունք տալիս են, դուք որպես հանձնաժողովի նախագահ շոշափելի արդյունքներ կարծեք։ Ես ուզում եմ արձանագրել, որ այդ հանդիպումները, քննարկումները խիստ անհրաժեշտություն են, որովհետև դուք նկատեցիք, որ նաև մասնագիտական համայնքի ներկայացուցիչները ունեն լսելիության խնդիր։ Նրանք իսկ էլ ոչ մի կառավարությունի ստանդարտ տեսակետներ չեն լսելի, չեն դառնում։ Եվ մարդկանց կարծիքը մենք պարտավոր ենք լսել։ Ես կարծում եմ, որ մենք որպես խորհրդանական երկիր, մեր հանձնաժողովը արդեն իրարում է իր խորհրդանական վերահսկողության գործիքակազմը և մարդկանց հնարավորություն է տալիս կարծիք արտահայտել ու նաև որոշ տեղերում այդ կարծիքը դարձնել ուղղակի թե առաջարկություն կամ պարտադիր քննարկման ենթարկվում։ Ինչու՞, որովհետև մինչև հիմա մենք լսել ենք միայն, օրինակ, պատվաստումների պարտադրանքի մասին հրապարակումներ, կոչեր, հորդորներ, բայց հակառակ կարծիքը պետական որևէ օղակով լսելի չէ։ Ու սա նորմալ չէ, որովհետև այսօր տեսակ, որ շատ հարգարժան բժիշկներ, ինչպես նաև իրավաբաններ, իրենց տեսակետը արտահայտելիս հստակ պնդեցին, որ նախ հոկտեմբերի 1-ից որևէ մեկը չի կարող պարտադրել որևէ աշխատակցի, որ պարտադիր կամ ՊՇՌ-թեստի արդյունքները ներկայացնի կամ պատվաստման մասին սերտիֆիկատ, որովհետև նման պարտադրանքով չի կարելի առաջնորդվել, քանի որ դա խախտում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, ինչպես նաև խտրականության մասը սահմանադրության։ Եվ նաև բժիշկները բարձրաձայնեցին խնդիրը, որ ըստ էության մենք ունենք այսօր գեր ծանրաբեռնված մշակական համակարգ, և մենք պետք է հասկանանք, նույնիսկ եթե մահացության դեպքերով սպառնում են կառավարության շատ ներկայացուցիչներ, որ այ չեք պատվաստվում դրա համար մահացության դեպքերը շատանում են, դա իհարկե այս վերջի շրջանում է ցուցել այնպիսի դիսկուրս, այնուամենայնիվ մենք հասկացանք, որ առաջնային օղակները մշակական ուղղության թերանում են, որովհետև հիմնականում մարդիկ, ովքեր որ ծանրանում են նրանց առողջական վիճակը, հիմնականում հոսպիտալացվում են ավելի ուշ, այսինքն երբ որ դժվար է լինում արդեն մարդկանց կյանքը փրկել։ Եվ ստացվում է, որ տեղական առաջնային օղակի բժշկական, ինչպես նաև կազմակերպչական շատ այլթերությունների պատճառով մենք ունենում ենք մահեր, և այդ մահերը հիմա փորձ են արվում բարդ քաղաքացիների վրա, որ դուք չեք պատրաստվում, չեք պատվաստվում նրա համար մահեր։ Ես ուզում եմ ասել, որ մի քանի օր առաջ Եվրախորհրդից ներկայացուցիչներ կային այստեղ, մենք քննարկում ենք նաև այս հարցը, և իրենց մոտ հստակ կար ձևավորված մոտեցում, որ չպետք է մարդկանց պարտադրել պատվաստվել, դու պետք է մարդկանց գիտակցությունը բարձրացնես այն աստիճանին, որ մարդը կամավոր ցանկանա պատվաստվել։ Իսկ դուք գիտեք, որ մինչև այժմ Հայաստանում քարոշչությունը գնացել է, պատվաստվեք, մենք ձեզ կտանք թատրոնի տոմս, պատվաստվեք, որպեսզի ճամփորդեք, այսինքն պատվաստանյութը դառնում է որոշակի խթան այլ գործունեությունների, բայց ոչ ինքնապաշտպանության, առողջության իմաստով և նաև շրջակա միջավայրի անվտանգության իմաստով։ Սա շատ կարևոր մեսիջ է, որ պետությունը մինչև հիմա չի կարողացել տեղ հասցնել, և նույնիսկ այսքան պարտադրանքները, պետական ապարատի, այսպես սեղմումները, ճնշումները բերել են ընդամենը նրա, որ 8-9% պատվաստում ունեն։ Եվ մենք չենք կարող ունենալ այնպիսի հասարակություն, որ 8-9% ունենա պատվաստված քաղաքացիներ, և մնացած 93-97%-ին ստիպեն։ Հակառակն է լինում, օրինակ տարբեր երկրներում ենթադրենք 70% ինքնական կամ որևէ այլ խթանիչ գործոններով պայմանավորված պատվաստվում է, մնացած 30%-ի հետ նոր սկսում են պարտադրանքի ներքով խոսել կամ 20%-ի, իսկ ստացվում է, որ Հայաստանում գրեթե 100%-ի են պարտադրանքի ներքով։ Տիկին Թոմասյան, պարզվեց, որ այս քննարկումից ավելի կարևոր գործեր ունեն նախարարը և կեսից հեռացավ, հա, այդպես էլ բոլոր հարցերին չպատասխանելով, չեք պատրաստվում անվստահություն հայտնել նախարարին։ Անվստահության հարց կարծում եմ այստեղ չկա, որովհետև Տիկին նախարարը նախապես զգուշացրեց, որ կոմիտեի նիստի է կառավարությունը, իսկ դա իր պաշտոնական պարտականություններից փոխող գործառույթ է, դրա համար նա մեր քննարկման տրամադրել էր ժամուկես, մեկ ժամուկես և մեկ ժամուկես ընթացքում ինչքան հասցրեց պատասխանել հարցերին, նա պատասխանեց, այլ հարց է, որ նա ընտրել էր հետևյալ տակտիկան, պատասխանները տալիս էր բավականին երկար ու իմ կարծիքով գուցե սուբյեկտիվ ամբովանդակ, և հետևաբար անընդհատ առաջանում էին հարցեր ու մարդկանց մոտ տպավորություն, որ նա հարցերին չի պատասխանում, նա հարցերին պատասխանում էր, բայց ըստ էության չպատասխանելով։ Ամեն դեպքում նա տապալել է, հա, այս պայքարը կորոնավիրուսի, եթե կարելի այսպես գնահատել, անվստահություն հայտնել եք, թե ոչ։
անվստահության մասին ես ինքնուրույն չեմ կարող նման գործ ընդհանրաց նախաձեռնել, դա թերևս թիմային աշխատանքի արդյունք է, որը ես այս պահին չեմ կարող ձեզ պատասխանել, բայց ես կարող եմ վստահեցնել, որ առողջապահական համակարգը ին տպավորությամբ չի իրականացնում այն անհրաժեշտ բոլոր քայլերը, որպեսզի Հայաստանում մարդիկ լինեն անվտանգ առողջապահական միջավայրում։ Չեն իրականացվում։ Ինչ պատասխան դուք եք նշեցիք, որ դժվար ներկայացուցիչները կողջին նախարարի պատասխանից հնարավոր է դուք դժվար նախաձեռնեք, որը ժամանակի առումով ավելի մեծ հնարավորություն կտարածեի պատասխան։ Ես մտադրություն ունեմ նախաձեռնել խորհրդանական լսումներ, բայց խորհրդանական լսումները երկու ձևաչափով է իրականացվում, կամ հանձնաժողովի, կամ խմբակցության։ Հիմա կտեսնենք, եթե մեր հանձնաժողովի անդամներ առարկություններ ունենան, գուցե խմբակցության ձևաչափը օգտագործենք, եւ ես հակված եմ այն ամենայնիվ մեծ լսումներ իրականացնելու եւ մարդկանց խոսքը լսելի դարձնելու, որովհետեւ ես հասկացա, որ ասելիքը շատ է, հակապաստարկները շատ են եւ դրանց պատասխանները ուղղակի չգոհացուցիչ են, վստահություն չներշնչող են։ Դրա համար մենք ունենք այսօրվա իրավիճակը եւ եթե մենք ուզում ենք, որ հասարակությունը պատվաստվի, հասարակությունը դրա համար պիտի համոզմունք ունենա, վստահություն ունենա եւ անընդհատ կարմրուկի պատվաստման հետ համեմատությունը ամենևին իրավիճակը չի բնորոշում։ Ամեն դեպքում մեկ շաբաթ մնաց ընդամենը հոկտեմբերի 1-ին կհասցնենք այս ընթացքում որևէ բան փոխել, թե ինչ կհորդորեք հա քաղաքացին։ Կառավարության որոշումն է դա եղել, այսինքն նախարարի հրամանն է, որ իրավասություն չունենք իրավական որևէ մեխանիզմ չկա դա փոխելու, այն օրենսդրական նախաձեռնությունը պարտադրանքի մասով դեռ խորհրդանական քննարկման տիրույթ չի հասել, այսինքն դեռ չի մտել մեր օրակարգ, եւ ես կարծում եմ, որ մինչեւ այդ մեծ օրակարգ մտնելը մենք կհասցնենք մեծ քննարկում իրականացնել։ Հասարակական ծառայությունը մշտապես գրակցումները ունի հատկապես դեպքերի բարձում եւ ասկերտ նաեւ խախտվում է դիշնային պայմանությունները, նաեւ գիտենք, որ ջանում կան մեծ տարածք օտարքները այդպես եւ այսպես նաեւ փոխադրություն պետք է ներկայացվեր բնակիչներին ասողությամբ ինչ որ դիմումներ եղել կամ կնարկումներ։ Շնորհակալություն հարցի համար։ Ես ուզում եմ ասել, որ այո, ցավոք սրտի համանուրց բնակավայրերում Հայաստանի շարունակում է կյանքը լինել ոչ անվտանգ, եւ ինչքան էլ փորձում են աչք փակել կամ դարձնել սովորական այդ երևույթը, այնուամենայնիվ չի հաջողվում, որովհետեւ մարդիկ իսկապես դժվարություններ ունեն իրենց ապագան այդ հատվածներում կառուցելու, որովհետև ուղղակի մարդիկ անվտանգ միջավայր են ունենում, իսկ այդ անվտանգ միջավայրը մենք չունենք։ Բացի Կրակոցներից, այո, Գեղարքունիքի մի շարք համայնքներում սահմանամերձ մենք տեսել ենք, որ անիվները այրել են ու գլորել դեպի մեր բնակավայրեր, ու մի քանի տասնյակ հեկտար խոտարքերը ուղղակի այրվել են, եւ մարդիկ, որոնք որ մի քանի ամիս առաջ դուժել էին եւ ադրբեջանական զինուժի ներկայացուցիչները հափշտակել էին նրանց անասունները, եւ ստացվեց, որ մարդիկ իր անասուն չունեն, հիմա էլ խոտ չունեն, որ այդ անասունների ձագերին կերակրեն, ու դրա համար չկա որևէ փոխհատուցում։ Ես բազմաթիվ նամակներ եմ ուղարկել, բարձրաձայն հնչեցրել եմ հարցը։ Դուք հիշում եք, ես նաեւ կառավարության ծրագրի ներկայացման ժամանակ ուղիղ վարչապետին հարցրեցի փոխհատուցման մասին, բայց որևէ ուղիղ պատասխան ես չստացա։ Ի պատասխան ասվեց, որ սահմանամերջ շրջաններում ամեն ինչ արվում է, որպեսզի ասֆալտապատվի, որպեսզի համայնքները դառնան, չգիտեմ, ավելի բնակության համար գայթակղիչ, բայց այնուամենայնիվ հարցը մնաց բաց. Ով, երբ, ինչ կարգով է փոխհատուցելու դուժած բնակիչներին, որովհետև մարդիկ իրենց կամքից անկախ կորցրել են իրենց աղբյուրը, միակ եկամտի աղբյուրը սահմանամերջ շրջաններում, եւ ստացվում է, որ հիմա մարդիկ զրկված են նաեւ անհասնապահություն իրականացնելու իրավունքից, օտարքեր չկա, անասունները վտանգված են, այսինքն ինչով ապրի գյուղացին։ Տիկին Թովմասյան, կառավարությունից հայտնեցին, որ մինչև նոյեմբերի վերջ պատրաստ կլինի այլընտրանքային ճանապարհը Գորիս Կապան հատվածում։ Դուք ինչ եք կարծում, սա արդյոք խնդրի լուծում կլինի թե ոչ, եւ այս իրավիճակում, երբ հնարավորություն չուն փաստորեն ըստ էության անվտանգ չէ այդ ճանապարհ հատվածը, որով երթևեկում են, եւ ականատես եղան, որ երկու քաղաքացի, ինչպես ԱԱԾ-ից նշեցին, շեղվել էին ճանապարից, բանակցություններից հետո միայն վերադարձվեցին, այսինքն այլընտրանքային ճանապարհի կառուցումը կարող է խնդրի լուծում լինել, եւ այս պարագայում ինչ է ստացվում, Գորիս Կապան ճանապարհ հատվածը ըստ էության թողնվում է հակառակորդի վերահսկողության ներքո։ Շատ խոցելի հարց է, անկեղծ ասած, որովհետև ես չեմ հասկանում, որ իրավակարգավորումը կամ միջազգային պայմանավորվածության կամ ոչ թե բանավորության պայմանավորվածության հիման վրա է,
որ ադրբեջանական զինուժը ստեղծման վրա հասկանություն է սահմանում քուրիս կապան ավտոճանապարհի վրա, որովհետև որևէ փաստաթղթում մենք չենք տեսնում դա, եւ նույնիսկ այն քարտեզները, որոնք անընդհատ իշխանական տարբեր գործիչներ վկայակոչում են, որ այդ քարտեզների հիման վրա է ադրբեջանական զինուժը ներխուժել եւ դա իրենց տարածքն է, ես չեմ կարողանում հասկանալ, թե այդ ինչու է, որ հենց այդ մի քարտեզն է վերցվում օրինակ, իսկ այն քարտեզները, որոնք որ մի քիչ մեր օգտին են, այսինքն այդ քարտեզների մեջ նշված են, որ շատ տարածքներ հենց մերն են եղել մեր վերահսկողության տակ, դրանք չեն ներդրվում կիրառության մեջ։ Սա ուղղակի չեմ հասկանում, ինչ սկզբունքով են ընտրվում այդ քարտեզները որպես գործածության մեխանիզմ, ու նաև ես չեմ հասկանում, թե ինչու ենք մենք անընդհատ շարունակում որպես Հայաստանի Հանրապետության կառավարություն, ինչու է իշխանությունը շարունակում սպասարկել ադրբեջանական շահը եւ անընդհատ ադրբեջանական գործողությունները արդարացնել, որովհետև շատ այսպիսի հակասական իրավիճակ է։ Երբ որ Գորիս Կապան ավտոճանապարհի այդ հայտնի փակման միջադեպը տեղի ունեցավ, ես որպես մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ հապշտապ նամակներ եմ ուղարկել մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող միջազգային մի շարք կառույցների, այդ թվում ՄԱԿ-ին, Եվրախորհրդին, Եվրախորհրդան եւ այլն։ Եվ ստացվում է, ես բարձրաձայնում եմ, աղմկում եմ, խնդրում եմ աշխարհից աջակցություն, որ մարդիկ ներխուժել են մեր սուվերեն տարածք, մեր մի երեք համայնք այդ օրերին գտնվում էին ստեցյան շրջափակման մեջ, որովհետև մենք չունեինք ելք դեպի այդ համայնքներ, եւ Հայաստանի վարչապետը կամ իշխանական որևէ ներկայացուցիչ ամբողջովին հայտարարում են, որ դա իրենց տարածքն է, հետեւաբար իմ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության հարցերի եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ գահի դիմումները դառնում են առոչինչ, դառնում են անիմաստ, անհիմն ինչ-որ թղթի կտոր, երբ որ ես չեմ կարողանում իմ իրավունքները որպես երկրի ներկայացուցիչ պաշտպանել միջազգային հարթակում։ Սա շատ խիստ մտահոգիչ իրավիճակ է, եւ ես կարծում եմ, որ կառավարությունը պիտի առաջնահերթ այի հաշիվ տա իրեն նման իրավիճակներում, թե ինչու է ինքը անում քայլեր, որոնք հետո, նույնիսկ երկար տարիներ հետո, մենք որպես Հայաստանի Հանրապետություն չենք կարողանալու այդ սխալները շտկել։ Սա ճակատագրական սխալ է։ Քարտեզների մասով Պաշտպանության հանձնաժողովի ղեկավարը օրեր առաջ հայտարարում էր, թե երբ ասում եք խորհրդային քարտեզներով չպետք է առաջնորդենք, բա որ քարտեզներով, Տիգրան Մեծի շրջանի, ինչ կարող եք ասել կարծակում։ Միշտ կարելի է հեգնել, չգիտեմ, ցինիզմին հասնող ձևակերպումներ անել, միշտ կարելի է, բայց հասկանանք, մենք ինչի շուրջ ենք խոսում դրա մասին, այսինքն ինչի շուրջ է դիսկուրս Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի, այսինքն մենք այդքան հեշտ հրաժարվում ենք մեր տարածքի, ոնեք ինձ համար ցանկացած սանտիմետր, ցանկացած թիզ մեծ նշանակություն ունի, կարևոր նշանակություն ունի, ու ես իմ տեղում պատրաստ եմ այդ մի թիզ հողի համար կռիվ տալու, եւ եթե մենք խմախոսում ենք դեմարկացիայի մասին, հիմա մենք պետք է մնայինք մեր տարածքներում, որովհետեւ դեմարկացիա դեռ չի իրականացվել, ու երկար ժամանակ դելիմիտացիա, դեմարկացիա, ես կարծում եմ, չի լինի։ Հետևաբար ինչ հիմքով են նրանք որևէ քարտեզ վկայակոչում, բայց իրենք որ վկայակոչում են մի քարտեզ, ինչու մենք հակառակ քարտեզը չենք վկայակոչում։ Եվ ի վերջո նույն նոյեմբերի 9-ի այդ չարաբաստիկ հայտարարության տեքստում որևէ բան չկար օրինակ Սյունիքի սահմանների վերաբերյալ, եւ մենք պիտի մեզ մնար նաեւ բավականին մեծ տարածք, իսկ հիմա ստացվում է, որ մենք ոչ միայն կորցրեցինք Արցախին հարակից այդ տարածքները, նաեւ Սյունիքն է հիմա ըստ էության կորսված, ու նաեւ Սյունիքի որոշ հատվածներ, ու նաեւ ուզում եմ ասել, որ այն ԱԱԾ-ի այն հայտարարությունը, թե քաղաքացիները մոլորվել եւ անցել են, դա ուղղակի անհետ հայտարություն էր, ես չհասկացա դրա իմաստը որն էր, որովհետեւ մենք բոլորս ենք երթևեկել ենք այդ ավտոճանապարհով, այնտեղ անհնար է մոլորվել, դու ուղիղ ճանապարհով գնում ես, դա նշանակում է, քեզ պիտի կանգնեն առևանգին, ուրիշ տարբերակ չկա մոլորվելու, եւ հետեւաբար ծաղրել մի ողջ հանրության, ասենք, մոլորվել են, ես կարծում եմ, սա ամենալավ լուծումը չէ, եւ որպես ազգային անվտանգության ծառայություն նրանք պարտավոր են մեր անվտանգությունը ապահովել, այլ ոչ թե ադրբեջանական զինուժի գործողությունը արդարացնեն։ Տիկի Թոմասյան, օրերս վարչապետի ագահության տոնի ժամանակ ունեցած իր ելույթում հայտարարեց, որ հաղթել պարտադիր չէ, երբևէ նույնիսկ պետք չէ հաղթել ուրիշներին։ Եթե հիշեք, պատերազմի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը նմանատիպ մի ձևակերպում արել էր, որ մոտավորապես եկեք պայմանավորվենք, որ եթե անգամ պարտվենք, մեզ պարտված չենք զգա։ Այսինքն այս ելույթում մենք գիտենք, որ վարչապետ Փաշինյանի ելույթներում ոչինչ պատահական չի լինում, ոչ մի եզրույթ ձևակերպում, հասարակությանը պատրաստում է նոր տարածքներ տալու նոր պարտությունների։ Ես կարծում եմ, հաղթանակ բառը մենք ողակի տարբեր ընկալումներն ենք հաղթանակ բառի նկատմամբ, եւ մարդկա հաղթանակը իր համար
հաղթանակ է ուղակի բարով, մարդկա հաղթանակ է արդյունքներով։ Օրինակ ես երկրորդ տարբերակի կողմնակիցն եմ, երբ որ իմ Հայաստանի Հանրապետության տարածքները գոնե այսօրվա, եթե մենք պահպանում ենք առանց ներխուժումների ռիսկերը, ներողություն ներխուժումների ռիսկերը չեզոքացնելով, դա է ինձ համար հաղթանակ, այլ ոչ թե թողենք, որ ադրբեջանական զինուժի ներկայացուցիչները սուրելով մտնեն մեզ, հովիվները մեր երկրում մեզ դիմավորը, ու ասենք, որ հաղթանակը, այո, հաղթանակ է, և մենք պիտի հաղթանակի դիտակցումը մեզ համար պիտի մենք փոխենք։ Ես կարծում եմ, որ մեզ համար չկա հաղթանակ այսօրվա պայմաններում, որովհետև մենք կորցրել ենք Արցախի 75%-ը, մենք կորցրել ենք Հայաստանից բավականին հատվածներ, չեմ ուզում կոնկրետ սահմաններ նշել, քանի կիլոմետր, որովհետև դրա մասին ևս կառավարության ղեկավարը խոսել է, ես ուզում եմ ասել, որ մեր պարտությունը շարունակվում է, քանի դեռ մենք չենք փոխել մեր մտածողությունը, որ Հայաստանից անգամ մեկ թիս նահանջը և մեկ թիս թույլատրելիությունը, որ ադրբեջանական զինուժը կարող է գալ և տեղակայվել, դա նշանակում է պարտություն։